Դպրոցականների առարկայական օլիմպիադաները ավարտվել են, ամփոփվել են նաև արդյունքները։ Ինչպես միշտ այս տարի ևս Սյունեցի աշակերտները բարձր պահեցին մարզի պատիվը, գերազանցելով նախորդ տարիների արդյունքները։ Նշեմ, որ այս տարվա արդյունքները գոհացուցիչ են, և դիպլոմակիր աշակերտների թիվը 49-ն է, 49 դիպլոմակիր աշակերտ ստացել է 54 դիպլոմ և գովասանագիր։ Ունեմ նաև հայտնելու ուրախալի լուր, որ ավելացել են նաև այն աշակերտների թիվը, ովքեր սովորում են գյուղական դպրոցներում։ Գյուղական դպրոցներից առանձնացան Անգեղակոթի, Գորայքի, Շինուհայրի, Վերինխոտանանի, Շաքի և Աճանանի միջնակարգ դպրոցները։ Ընդհանուր նշեմ, որ առաջին կարգի դիպլոմ 7 աշակերտ, երկրորդ կարգի դիպլոմ 9 աշակերտ, 19 աշակերտ երրորդ կարգի դիպլոմ և 21 աշակերտ ստացել են գովասանագրեր, և յուրաքանչյուր կարգում նախորդ տարվա համեմատությամբ ունենք 1-2 ավելացած աշակերտներ։ Աշակերտների համար կազմակերպում ենք գիտաճանաչողական շրջագայություն մարզի պատմական վայրերում և կստանա նաև փոքրիկ խրախուսանքներ։ 5 տարի անընդմեջ օլիմպիադաներին մասնակցած Մանեի համար ձեռքբերած հաջողությունները ուրախալի են, սակայն չի պատրաստվում սահմանափակվել սիրած առարկաներով։ Մարդը պետք է բազմակողմանի զարգացած լինի։ Կարծում եմ, օլիմպիադաներում տարած հաղթանակը առաջին հերթին հաղթանակ է ինքդ քո նկատմամբ, քանի որ երբ որ դու հասկանում ես, որ կարողանում ես ինչ-որ բան անել, դա արդեն մեծ առաջընթաց է։ Մանեն ժամերտևող պարապմունքների կողմնակից չէ, ցանկացած առարկայի ամենադժվար վարժությունն էլ հաղթահարում է հետաքրքրասիրության և ուշադրության շնորհիվ։ Խոսքերի վկայությունը այս տարվա 2 մրցանակային տեղերն են՝ երկրորդ կարգի դիպլոմ հայ գրականությունից և գովասանագիր աշխարհագրությունից։ Դպրոցական նյութը լավ եմ իրացրել, կարծացել եմ նաև լրացուցիչ գրականություն, որի արդյունքում էլ այսօր կարողացել եմ հասնել այս հաջողություններին։ Հանրապետական օլիմպիադայից երկրորդ կարգի դիպլոմով է վերադարձել նաև Անին, սակայն գալիք տարվա հետ ավելի մեծ հույսեր է կապում։ Օլիմպիադաներին մասնակցում եմ ընդհանրապես արդեն շուրջ 3 տարի է։ Նախորդ տարին նույնպես հաջողություն էի գրանցել և բերել է հանրապետական փուլից գովասանագիր։ Մյուս տարի իհարկե կձգտենք արդեն առաջի տեղ զբաղեցնել և գուցե, եթե հաջողվի, նաև էլեկտրոնային տարբերակով միջազգային օլիմպիադայի մասնակցել։ Ռուսերեն խոսում է դեռ մանկուց, սակայն միայն այդ գիտելիքներով անհնար է բարձր արդյունք գրանցել։ Աղջիկա խոսքով օլիմպիադան իրեն դարձրեց ավելի անկաշկանդ ու վստահ, իսկ հաճախ անցկացվող պարապմունքները խոսքի ու մտքի շարադրանքը արագ դարձրին։ Աշակերտներս բացի այն, որ ձեռք են բերում նոր գիտելիքներ, ընդհանրապես ձեռք ենք բերում նաև նոր ընկերական շրջապատ։ Ես ինքս Հանրապետական օլիմպիադայի մասնակցելուց հետո ընկերն եմ ձեռք բերել ոչ միայն Հայաստանի Հանրապետության մարզերից և մայրաքաղաքից, այլ նաև Արցախից։ Նշենք նաև, որ դիպլոմների քանակով առանձնացել են Գորիսի թիվ 1 և 4 ավագ, թիվ 3 հիմնական դպրոցները, Կապանի թիվ 9 ավագ, թիվ 7 հիմնական և թիվ 3 միջնակարգ դպրոցները, Սիսիանի ավագ և Ագարակի միջնակարգ դպրոցները։